Ձեզ ոգևորում է այն փաստը, որ Փաշինյանի եւ Էրդողանի միջեւ վստահությունն անընդհատ աճում է։ Չեմ կարծում։ Ինձ թվում է դա խաղ է ինչ-որ թատերական, կներեք։ Թե ես տենց եմ ուզում, որ լինի, դրա համար է տենց, թե ինչ որ խաղեր է թատերական։ Ինչ են փորձում դրանով անել, այդ խաղը ինչին է միտված։ Ինձ թվում է մեզանից ոչինչ կախված չէ, որովհետև ես մեծ եմ, այդ սաղ էտապները անցել եմ։ Սկզբում նա հանձնին, հետո նա, հետո բաքվեցիները, հետո եւ այլն, եւ այլն։ Մենք ոչ մի բան չկարողացանք անել։ Միթե մենք այդքան անզոր ենք, չեմ կարծում։ Բա մեր հերոսները, բա մեր հայրենականի հերոսությունը ո՞ւր կորավ այդ դա։ Ես հետևում եմ, որ այդտեղ մեզանից կախված ոչ մի բան չկա։